Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անը փառավորվի, ով Աստծո ժողովուրդ, իրականից որ մեզի ամեն օր հավաքում է, թեկուզ քիչ քանակությամբ, բայց որակով, որտև զորքը քանակության շատությամբ չէ, որ հաղթում է, հապա իրեն իմաստությամբ, սրբությամբ և զորությամբ, ամեն։ Թող մենք ունենանք 318 պարապած Աբրահամի զինվորների նման զինվոր, որ կարողանք Տիրոջ զորությամբ հաղթել հազարների, ոչ թե ունենան 100 հազարներ, որ մեկ հարվածից բոլորը փախչեն ու ցիրուցան լինեն։ Ուրեմն այսօրվա քարոզի թեման, որ Տերը տվել է, շատ կարևոր թեմա է, որ իրականից բոլոր եկեղեցիները խոսում են մանկահասակ հավատացյալների մասին մեծամասամբ, բայց այն հասուն հավատացյալների մասին ոչ ոք չի խոսում։ Հիշում եք հենց Պողոսի խոսքը, որ դրանից ավերսված քարոզի բնաբանը, երբ տղայի պես կխոսեի և տղայի պես իմ անձի վրա համարում ունեի, երբ տղայությունը անցավ, մեծացա, խոսելը, մտածելը և անձի վրա համարում ունենալը փոխվեցան, ամեն։ Աստծո ժողովուրդ, վերջի վերջո պիտի մտածենք, իրականից ինչպես Հեսուին ասավ, նա տկար էր, վախենում էր, Հեսու առաջի գլուխ 5-րդ խոսքից ինչ ասեց, ոչ մի մարդ չկարողանա քո կյանքի բոլոր օրերում քեզի դեմ կանգնել, Հեսու, ինչպես որ Մովսեսի հետ էի, քեզի հետ ալ կլինեմ, ես նույն խոսքը մեզ ասվում, ինչպես Քրիստոսի հետ էի, ձեզի հետ ալ կլինեմ, ինչպես Պետրոսի հետ էի, քեզի հետ ալ կլինեմ, ինչպես Պողոսի, Հովանեսի, Հակոբոսի և բոլոր դարաշրջանի սուրբերի հետ էի, քեզի հետ էլեմ, եթե դու ինձի հետ ես, եթե մնաք իմ խոսքի մեջ և իմ խոսքերս ձեր մեջ, այն ատեն ճշմարտությունը ձեզի լրիվ կազատի մեղքից ու դատապարտությունից, բայց եթե իմ խոսքերը զանցանեք, այս խոսքերը ձեզ կդատի վերջին օրը, ամեն։ Հիմա տեսեք, Հեսուն տկար էր, Հեսուն վախ ուներ, բնականաբար բոլոր լուծ ընկել էր իր վրա, բայց Տերը ինչ ասեց, քեզ չեմ թողիլ և քեզ անտես չեմ անիլ, զորացիր և քաջ եղիր, որովհետև այս ժողովրդին դու պիտի ժառանգես տես այն երկիրը, որի համար սրան ծայրերին երդում արի սրաս տալու համար, միայն թե զորացիր, ոնց, բոլոր տկար ու գաջաչ քույրեր եղբայրներ, հիշեք ոնց, միայն թե զորացիր ու շատ քաջ եղիր, որ պահես անես այս օրենքի պես, այն ամեն օրենքի պես, որ իմ ծարա Մովսեսը քեզ պատվիրել է, նրանից չխոտորվես աջ կամ ձախ, օրենքի Աստծո խոսքի տառից չխախտվես, նրանից չխոտորվես աջ կամ ձախ, որ ամենում էլ խելամուտ լինես, ուր որ գնում ես, այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես, որպեսի պահես ու կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես և այն ժամանակ խելամուտ կլինես, ամեն։ Չեմ ուզում շեղվեմ ճանապարից, ով տկար քույրերս, ով տկար եղբայրներս, ես ձեզանից տկար գաղջ եմ էլ, մեռած դիակ, ինչ շտկելա Աստծո խոսքին ետ վերադառնալը, ինձ Տերս ասելա, եթե ուզում ես առաքյալների պես քո հետ գործեմ, արա այն ինչ արեցին առաքյալները ինձանով, և ես նույնն եմ երեկ այսօր ու հավիտյան, նույնը ես ձեզ եմ մղում տիրոջ քաղցր կանչը, եկեք Իսուսին, թողեք եսավական անլուրջ գործերը, մարմնավոր և շնչավոր լեշերը, և եկեք Իսուսին, և նա ձեզ կզորացնի, ձեր տկարությունները վեր կառնի, և ձեզի սուրբ և անարատ անոթ կդարձնի, և կօգտագործի իր անունի փառքի համար, որտև Տիմոթեոսի ուղերձում գրված է, ան որ իր անարգ անոթ, ամենապղծված անոթը սուրբ օգու միջոցով կսրբացնի, սուրբ կդառնա,
Սուրբ Աստվածը նրան կվերստի և կօգտագործի իր սուրբ անարատ ծրագրերը ի կատարածելու համար։ Որովհետև Աստծո ժողովուրդ, Սուրբ Աստվածը սուրբ անոթներով պիտի գործի միայն։ Ահա թե ինչի համար է պետք Տիրոջ յուրաքանչյուր եկեղեցու անդամ, եթե ուզում է Տիրոջ ձեռին գործիկ լինի, որ դա է Տիրոջ նպատակը, պարտադիր սուրբ պիտի լինի։ Ես չեմ ասում սուրբ և ամբից և անարատ հլա, որան որ սուրբ է, էլ ավելին պիտի սրբանա, իսկ սուրբը մեղքից ազատագրված, մեղքին աղթանակած, մեղքի հանդեպ մեռած մարդիկ են, ամեն։ Նրանք ժամանակ չունեն մեղքի մասին մտածելու, էլ ոնց գործեն, պարզա, եթե դու պարապ մնակ, լավ էլ մեղքեր կգործեք։ Ուրեմն այսօրվա թեմայից չեմ ուզում շեղենք, որ մարդուն ասունության տարող թեմայա, որ բոլորը հավասարապես սնվում են, բայց ոչ բոլորն են մեծանում ու չափազ դառնում։ Իսկ որ չափազ չեն դառնում, ճանապարհին մեռնում են և գեհենի զավակ են դառնում։ Երբ մանուկ էի, քարոզի բնաբանն է, ուշադիր եղեք, որը գրված է առաջի Կորինթացի 13-ի սիրո գլխի 11-13 համարներում։ Երբ մանուկ էի, մանուկի պես կխոսեի, կխորեի և անձի վրա համարում ունեի, էլի մանուկի պես, բայց երբ մեծացա, բոլորը փոխվեցան, ամեն, սա է քարոզի բնաբանը։ Հիշեք Պողոսը, Սուրբ գրային ասեմ, ինչ կսե, երբ տղա էի, տղայի պես կխորեի, տղայի պես կխոսեի, տղայի պես իմ անձի վրա համարում ունեի, երբ այր դարա, չապազ դարա, մեծացա, խոսելը, մտածելը ու անձի վրա համարում ունենալը փոխվեցան, խոսելն էլ փոխվավ, մտածելն էլ փոխվավ, և որ անձի վրա համարում ուներ, լիովին մեռավ, ու ասեց ալ ոչ թե ես, ապա Քրիստոսը կապրի այդ կյանքը, մինչև այսօր մտածում էի, թե բարին անելու ուժ կարողություն ունեմ, բայց հասկացա, որ բարին արողը ունի այդ ուժը, կարողությունն ու զորությունը, և բարին արողը ոչ թե գալիս է ինձ զորություն տալու, բարին արողը գալիս է ինձ անարգանքի գերեզմանոցում թաղելու և իմ մեջ մեծանալու և ինքը իմ մեջից պահելու, ամեն, ալ ոչ թե ես, ապա Քրիստոսը կանի այդ կյանքը, Քրիստոսը կապրի այդ կյանքը։ Հիմա տեսեք, սիրելի Աստծո ժողովուրդ, մեր հոր նպատակը չի մեզի ծնի ու թողամանու գաջաջ վիճակում մեռնենք ու ամենքս դժող գնանք։ Մեր հոր նպատակն է եղել, եթե քեզ ծնելա, եթե քո մեջ ներդրումա արե ու քեզ Սուրբ Օքի տվե, նա նպատակը ունեցել, որ դու գոնե իր Աստծո որդու ասակը ունենաս, և այն ժամանակ քեզ օգտագործի իր փառքի համար։ Պատկերացրեք, Իսուսը 12 կամ 16 տարեկանում մեռներ, Աստծո որևիցե մի գործի կատար կացվեր։ Հիմա նույնը դուք, եթե ծնվել եք, բայց չափահաս չեք դառնում, լավ հիշեք, որ դուք Աստծո ծրագիրը խափանում եք, Աստված ձեզ հետ ծրագիր ունի, որ ձեզի սրբի, ծնի, մեծացնի, դարձնի սուրբ և անարատ անոթ, և սուրբ անարատ որպես անոթ օգտագործի իր անունի փառքի համար, ամեն։ Հիմա գրեք բոլոր համարները, սիրելի մեզ լսող քույրեր ու եղբայրներ, ու իրականից մանուկասակից մինչև հասունություն տարող համարներն է։ Առաջի Կորինթացի 13-ից 11-ից 13, առաջի Կորինթացի 3-ից 1-ից 3, Փիլիպեցի 3-ից 7-ից 11, առաջի Տիմոթեոս 6-ից 10, Ռոմեացիների 8-ից 4-ից 11, առաջի Պետրոս 1-ից 15-16 և առաջի Հովանու 2-ից 6. Ուրեմն ես առաջիկա համարները խոսում են մանուկ ասակից, և վերջի համարները վերջաստում են Քրիստոսի լման հասակը ունենալով, ամեն։ Այսօրվա բոլոր համարները խոսում են մանուկ մեղքի մեջ ընկած, մեղքի տիղմում
խեղդված կամ խեղդվելու մոտ վիճակի մասին։ Բայց ոչ ոք չի խոսում մեղքի տիղմից դուրս եկած հասուն քրիստոնյա Պողոսի մասին։ Միշտ մեջ բերում են, ինչ խղճալի մարդ եմ ես։ Բայց որ Պողոսն ասում էր, նաև հոգեղեն էակ եմ ես, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, ավատքս պահեցի, ալասկե հետո կա ու կմնա տիրոջ այդ արդարության պսակը։ Կամ որ ասում էր, նմանվեք ինձ, ինչպես ես արդեն նման եմ Քրիստոսին, հինը հանելով, Քրիստոս ակնելով։ Այս ժողովրդին պետք չէ սա քարոզեն, որտև էդի քարոզելով երկին կհասցնեն ժողովրդին, իսկ նրանք վարձվել են, որ սուտ քարոշչությամբ, մեղքի քարոշչությամբ և մեղքին ազատություն տալով եկեղեցին մինչև դժող կհասցնեն։ Դրա համար էլ սուրբ քարոզիչներին ատում են ու տենալ չեն ուզում, բայց Աստված ողորմի իրենց։ Ուշադիր ընթերցում եմ այդ կետը։ Առաջիկ օրենթացիս 13-րդ գլուխ 11-ից 13 խոսք։ Դե իրենք սիրո գլուխն ա, դա ինչ ա սերը։ Եթե մանուկ ես, ես սիրո նշանները խախտված են, եթե հասուն ես, արդեն այր դարձած ես, սիրո էդ օրենքը կատարված ա, դու ոչ մի բան չես անի այն բոլոր օրենքներին հակառակ, որը սիրո թեմայի մեջ գրված ա։ Եթե պիտի դու խոսես ու եկեղեցու տկարը վիավորվի, դու իր համար պիտի աղոթես ուրեմն։ Մեկ երկու անգամ հանդիմանելուց հետո էլ պիտի չշարունակես, գիտենալով, որ նա խոտորված է ու մեղք կա գործում, նրան օգնություն ա պետք, աղոթք, ամեն։ Վերջը, դու քո անձի ուժով ոչինչ չես անի ու չես տրտմեցնի տկարին, ամեն։ Ուշադիր, վասնզի շատ են քիչը գիտենք և շատ են քիչը կմարգարեանանք, բայց երբ կատարյալը գա, շատ են քիչը պիտի խափանվի։ Ուրեմն սրաշ բժշկություններ, այդ պարգևները, ռեշտակային, աստվածային, բոլորը եկեղեցին իմնելու, զարգացնելու, աստուխոսկը տարածելու համար, ասում է, երբ նշաները չտեսնեք, քանիչ տեսնեք, չեք հավատա, ամեն։ Բայց երբ եկավ արդեն տերը ազարամյակում և ավիտենության մեջ, էլ էդի մեզի պետ չի։ Երբ տղայի պես կխոսեի, տղայի պես կխորեի, տղայի պես համարում ունեի, անձիս վրա վստահություն ունեի, բայց երբ այր դարա, այր հասուն չապահաս, տղայության բաները մեկդի ծկեցի, աղ պամարեցի, Ֆիլիպեցիներում գրվածա, խոսել, մտածել և անձի վրա վստահություն ունենալ, երեք կարևոր կետերի մասին ենք խոսում։ Ուրեմն ան, որ շատ ա խոսում, դիմացինին չի կարա քննի, դիմացինին քննելու համար պիտի լռես ու թողես ինքը խոսի։ Եթե նա արագ ա խոսում, դա մեկ մինուս, ինչ ասում Հակոբոս 1:19, ամեն մարդ թող արագը լա լսելու մեջ, դանդաղ ու քիչ խոսելու և բարկանալու մեջ, որովհետև մարդու բարկությունը տիրոջ արդարորենքը չի կատարում, ամեն։ Եվ ասում այդ եկը բարկանակ, մեղ մի գործեք, արևը ձեր բարկության վրա մար չմտնի, թեկուզ բարկությունը իմ մեծ մեղ չի, բայց էլի մեղ կա։ Բայց եթե բարկացել ես տիրոջ փառքի համար, տիրոջ նոխանձի համար, որ խառազանը վերցել ես, մեղքերն ես մաքրում տաճարից, սա տիրոջ հաճելի ա, բայց որ բարկանում ես, երբ քո եսիկին են կպետ, թքերեն վրիտ անարգել են, ձեռեն օրը ծաղրել են, այ այսի դիվային, ամեն։ Հիմա ուշադիր, սիրելի քույրերու եղբայրներ, շատ են խոսել լեզվի կատարելության մասին, Հակոբոս 3-ում գրված ա, ան որ լեզվով մեղ չի գործում, մեղ սալի բարեր չի խոսում, ծաղրանք չի անում, չի բամբասում, չի ստում, վերջ ինչ որ լեզվի մեղքերն են, նա արդեն լեզուն սանձած կատարյալ մարդ ա, որ կարող է բոլոր մարմինն էլ սանձել։ Եթե սիրելի քույրերս ու եղբայրներս, փոթորիկի ժամանակ ձեր լեզուն սանձված ա, դուք իմացեք արդեն սուրբ եք,
որտեվ ամենավերջում սանձվում ա լեզուն։ Մարմինը ամեն մեղքերը հեշտ ա թողում, բայց լեզվի սանձահարումը դա մենակ Սուրբ Օգին կարա անի։ Պարզա, Սուրբ Օգու լեցունությունը քեզ կշնորի զսպված լեզու։ Հիշեք, քույրեր եղբայրը, քույրեր հատկապես, ձեր համար բան ա գրված, անզգամ լկտիկինը աղաղակող կլա։ Եթե կինը աղաղակում ա, նա անզգամ ա, իսկ անզգամները անբարո վարքի տերերն էին, չար ցանկություններով լեցվածներն էին։ Դրա համար արթնացեք, հատկապես քույրեր, ձեր համար գրված ա, նույնը եղբայրներին ա վերաբերվում։ Բայց կնոջ համար ուղիղ գրված ա, անզգամ կինը աղաղակող կլա։ Ձեր ձայնի ելևէջներին մի ապավինեք, եթե ձեր այրը ձեր ուզածը անելու լինի, առանց ձեր բղավելու էլ կանի։ Իսկ սատանա քեզի միտք ա տալում, որ բղավես, հնարավոր ա իրա չեն հադառնա։ Քավ լիցի, մերժեք սատանային, հիշեք, որ կիներ իրենց հեզ ու քաղցրաբարո խոնար վարքով պիտի փոխեին իրենց այրերին, որ անգամ ոմանք խոսքին հնազանդ չեն։ Բայց էլ ուր մնաց խոսքին հնազանդ այրդ, եթե դու խոնարվես, սիրո հոգիով աղաչես, քաղցրությամբ խոսես, գրպանի վերջի կոպեկը քեզ ա տալու, որտեղ կին և ամուսին հարաբերությունների մեջ միշտ կռիվ ընկնում ա փորի, փողի, փառքի համար, հատկապես փող և փառք։ Այս երկու զոր կետերը շատ ուժեղ ա ամուսնական շրջանում գործում և ուզում ա քանդել երիտասարդների ընտանիքները։ Հիմա ուշադիր եղեք, լեզու ասում ա, այս ցավերը քեզանով գտա, անիրավ լեզուն իր ծեծողները իր վրեն կկանչի, ամեն։ Լեզվից շատ զգուշ եղեք, լեզուն ձեր առատ սուտ ա խոսում, լեզուն ձեր առատ ծաղրում ա հատկապես ճշմարտությունը խոսողներին, խեղ կատակություն ա անում, լկտի բարեր ա արտաբերում, անվայել բարեր, որը դա վայելուս չէ քրիստոնյային։ Երբ քեզ էլ մի լեցուն եղբայր հանդիմանում ա, քո ստի, քո բամբասելու, քո դատելու, սատանայի համար քսերոքսի ապարատ դառնալու համար, որ դու սատանայի ստերը, սատանայի չարիքները բազմացնում ու տարածում ես, չարանում ես նրա դեմ, դե հիմա ուշադիր եղիր, եթե դու ասուն լինեիր, քո բերանից բացի ասո խոսքը, հորդորական խոսքերը, քաջալերական խոսքեր, ասում ինչ որ կխոսեք, Տեր Աստծո փառքի համար ըլա։ Դե հիմա լսի, սիրելի քույրս ու եղբայրս, որ դու տան մեջ խոսում ես, հոգևոր քրոջ հետ նստած խոսում ես, քո լեզուն ասում ա փառք բերում, տկարին զորացնում ա, ավետարանի խոսքերն ա քո բերանիցը դուրս գալիս, թեն քրոջ մասին բամբասում ու դատում ես, անառակ լկտի խոսքեր ես խոսում, թե սկին ինչ անառակություն արե այն մեկելի հետ, ումնա պետք էտի, որ տարածում եք, դուք սատանայի քսերոքսի ապարատ եք դարձնում ձեր լեզուն, սատանան արեր այն մեկելի միջոցով դու բազմագրում եք։ Դրա համար Պողոս առաքյալը ասես, թեկուս ես անվարժ եմ խոսքի մեջ, բայց ոչ գիտության կողման է, խոսքով վարժը գիտության տգետ ա, արագախոս մարդը խեղտում ա մանուկներին, արագախոս քարոզիչը չի ուզում մանուկները ընկալեն ինչ թույն ա տալիս, չի կարա տիրոջ հոգիով լեցված քարոզիչը արագ մատուցանի, արագ մատուցանում նա, ով չի ուզում անալիզ լինի իր խոսքերը, որ հանկարծ իրեն ստերը չբռնվի, Սուրբ Գրային խախտումները չլուսաբանվի։ Ուրեմն ի՞նչ ա գալիս, որ այս մարդը մանուկ ա, բայց եպիսկոպոսի գործ ա անում, պատկերացրեք 5 տարեկան մանուկը գնա դասախոս դառնա։ Ահա թե ի՞նչ ա այսօրվա քարոզիչների և եկեղեցու վիճակը, խնդալու բան ա չէ։ Բոլոր տարեց, 40 տարեկան, 20 տարեկան մարդիկ ուսանողներ են, մեկ էլ հոպ ասում են, ձերը ռեկտորին փոխել են, ընտիր ռեկտոր են բերել, ով ա մտնում գաջաջ մի մետրանոց
մանուկ։ Գալիս է, աթորը դնում է ոտքերի տակը, ելնում կաղնում ամբերյոնին և ուզում է դասավանդի մեծ բարդ թեմաներ։ Խնդալու բանա չէ, բայց այսօր մեծ ամասան բոլոր եկեղեցիներում այդ խնդալու, այդ ծաղրանքի ձևը իկատարածվում և ոչ ոք չի խոսում։ Որ հոգևորապես, անույս, անկիրթ, անգրագետ, չդաստիրակված, ոչ առաքինություն ունեցող քարոզիչները կանգնում են և այն հասուններին ուզում են դաստան։ Ինչի համար, որտև Իրանը վերուստ են նշանակել, բոլորը պիտի են ազանդվեն։ Դրա համար ուշադիր եղեք քարոզիչի խոսքերին, ինչ կխոսի, ճաշի ժամին ինչ կխոսի, ճանապարհին ինչ կխոսի և պաշտամունքի մեջ ինչ կխոսի, խոսքով պիտի ճանաչես նրան, լրի հարցեր տու ու քննի, ամեն։ Ուրեմն եթե խոսքով նա սայթակում է, նրա մեջ չկա լեցունություն։ Եթե նրա բերանից ստերա դուրս գալիս, նրա մեջ բնակվում է ստի հոր հոգին։ Եթե նա բարկանում է ու աշխարհիկ բարերա օգտագործում, նրա մեջ բնակվում է աշխարհի ոգին։ Ինչ արմատնա, այն էլ արտադրանքնա։ Հիսուսը ասեց այդ մանուկ հավատացյալների մասին, որ իրեն ժրաշտերը տեստելով հավատում էին, իրեն ետևից վազում էին և իրեն հավատացող հրյաներին, հասավ դու սատանայից զավակներ եք, ինչի համար, որտև կուզեք ինձ ատում եք, սպանեք և ձեր բերաններից ստերա դուրս թափում, իսկ ան որ սուտ ա խոսում, սատանան ա, բուն իրեն անոտների միջից ա խոսում, հասկացակ ստին փարված հավատացյալներ, կատավկով եք խոսում, անլուրջ եք խոսում, շտապելուց ա սուտը ստասվում, սուտը սուտ ա, ստի դևի հետ երկրպագել ու շնանալ։ Դրա համար արթնացեք, եթե հանկարծ գործում եք էլ, եթե հանկարծ սուտ եք խոսում, խղճահարվում եք, թե ազատ նորից կրկնում եք, զղճացեք, ասեք Տեր Հիսուս, ները, ուրեմն լեզվի մասին ինչքան խոսենք, խոսելու շատ տեղ կա, մարմնավոր հավատացյալը, հոգեպես տղամանուկ հավատացյալը, շատ կխոսի մարմնավորից, աշխարից ու հաճույքներից, հոգևոր հասուն, հինը հանած քրիստոսակաց, ինչպես Եփեսացի 4-ում ագրված, որ օրորի աճելով, ին մարդ իր գործերով պիտի անենք ու քրիստոսը ակնենք, և մեր կանչող սուրբի պես մենք էլ սուրբ լինենք, ամեն։ Հինը հանած քրիստոս ակաց կամ հակնելուն մոտ եղած քրիստոնյան, ուր նստի ավետարանքը քարոզի, ինչ թեմաներ լինի նրա բերանից հորդորական, սիրո, հանդիմանական խոսքեր դուրս գգա, պարակա գլինի սիրով, պարակա գլինի խստությամբ և գավազանով, նայած դիմացի մարդը իզ ձև կնկալի աստծո խոսքը, ամեն։ Եթե աստծո խոսքը դեռ դուրս չեկած քարոզիչի բերանից, քույրը կամ եղբայրը ամենով ընդունում, ասում է Տերը սորտնի քեզ, սրան ինչ պետք է գավազան տաս, բայց եթե հակառակվում ա, կարաս մեկ երկու անգամ խիստ հանդիմանելուց հետո հեռու կենաս, գրված ա սուրբ գրային ա, խիստ հանդիմանելու իրավունք ունի եղբայրը, քարոզիչը, բայց տվյալ քուրն ու եղբայրը կատաղելու իրավունք չունեն, երբ քարոզիչը ասող խոսն ասում, եսիկների իրար գա տրաքեն ու պատառոտ են, ամեն։ Ինչա գրած Մատթեոս ավետարանում, սուրբանը շուներին մի տակ և ձեր մարգարիտները խոզերի, ես ասեր հավատացյալներն են սրանք, խոզերի առջև մի ձգեք, ինչ չանեն որպիսի, որպիսի նրանք ոտքի տակ չտան այդ սուրբանը և չկատղեն ու ձեզ պատառոտեն, հասկացակ։ Ուրեմն ինչ եմ ասում հոգիով, խոսքով կճանաչեք մարդկանց։ Անցանք խոսքի թեման, եթե հարցեր կունենաք, զանգեք, մանրակրկիտ բացատրենք։ Դրա համար ասում է հոգևոր մարդը ինքը ամենուն քննում է, բայց ինքը ոչ ոքի չի քննվում, լռում է մի քանի հատ հարցեր է տալիս այդ քարոզիչին, և քարոզիչի ներտնաշխարը երևնում է, ով է բնակվում, ստի ծաղրանքի հայրն է, չէ թե ճշմարտության սուրբ հոգի ավետարանով լեցուն Աստված, ամեն։
Եբ տղայի տղայեի, տղայի պես կխոսեի, տղայի պես կխորեի, կմտածեի, ասո ժողովուրդ, Թեսաղոնիկեցիների ուղերձում ասումա, եւ Աստված ձեր օքին, շունչը եւ մարմինը, ամբից ու անարատ պահի մինչեւ մեր Տիրոջ գալուստ, ամեն։ Ուրեմն եթե քո միտքը, Հակոբոսը նույն ասումա, ցանկությունը ղիանալով մեղքը ծնի, մեղքը որ կատարվի, մահկը ծնի։ Սկզբից Սատանան մտկովը տա գալիս, հլը տեսնումա, դու արթունես թե չէ։ Եթե նա մեղսալի միտքը կրակեց, նա տեսնումա, որ դու քնածես, կամ արթունես, բայց փամփուշ չունես, նա ազատ գրավումա քո տարածքը, համե։ Իսկ եթե արթունես, ասում ես, յետիս գնաս Սատանա, եղբորնատելը մարդասպան, այ պիղծ, եղբորնատելը մարդասպանության մեղքի պես ա, կամ նայում ես մի քրոջ բաց գրգռիչ տեղերին, աչքերդ եսի միշ մեղքերա գործում, ու դու փոխանակ աչքերդ փախցնես, շարունակում ես կինո նկարել, դու պղծվածի մեգն ես, քո միտքն ու շունչը պղծված ա, Սատանան կրակեց, դու չասեցիր յետիս գնան նզովված։ Ուրեմն սիրելի աստծո ժողովուրդ, մտքի սրբությունը որտեղից ա գալիս, հոգևոր աչքերի բացությունից, եւ մտքի պղծությունը, չարությունը գալիս ա հոգևոր աչքերի կուրությունից։ Լավ հիշեք, թե բարի բանը, թե չար բանը, մարդուն մի վերագրեք, եթե մարդուն վերագրեցիք, կչարանակ մարդու դեմ չար բանի մեջ, կդատեք եւ կբամբասեք մարդուն, եւ նույնը բարի բանը մարդուն մի վերագրեք, եթե վերագրեցիք, պիտի պաշտեք ու երկրպագեք նրան, էլավ, նրա վրա հույս պիտի դնեք, նրան պիտի ապավինեք, նրան ծափահարեք եւ մեծարեք։ Ուրեմն երկու գործողությունն էլ անում են մարդկանցից հզոր գերբնական ուժերը, կյանքերը։ Դրա համար չար բանի համար չարացեք Սատանայի դեմ, ձեր հոգևոր գրանդ կայանքները խոդեք եւ հարվածեք անօրենին, որ Քրիստոսի գառնուկներին թողեն եւ դու նրանց բերես ու փարախին խառնես, ամեն։ Իսկ բարի բաների համար փառավորեք Տեր Իսուս Քրիստոսին, որտեւ ամեն բարի բանկը անկեա բխում, անկեա ծնվում, նրանով ա կատարվում, նրա փառքին պիտի ծառայի։ Պարզա, իսկ մենք բարի Աստծու կրողանոտները լոգ պիտի ուրախանանք, որ Աստված մեր միջով հոսելով մենք փայլում ենք, սրբանում ենք եւ չենք ժանգոտում։ Պարզա, սա է մեր ուրախությունը։ Բայց երբեք Քրիստոսի փառքը թեկուզ մտկով մեր վրա վերագրելու իրավունք չունենք։ Ես Սամվելը, Սավուղի կյանքը Տիրոջ մոմ մատուցանեցի, որտեղից ընկավ։ Աստված դրել ա սրտիս, որ մեկ օր էլ պիտի մատուցանե Մովսեսի անկումը։ Նույն Մովսեսը էլի իր անձի վրա համարում ուներ։ Ինչ ասեց, ով Տերը ասավ, գնա ժայռինասի ու ժայռը ջուր պիտի տա։ Գավազանն առավ, գնաց, ինչ ասեց, ով ապստամներ, ասեք ձեզի ջուր տամ թե չտամ։ Ում վերագրեց ջուր տալը, իրեն։ Բա ասենք ապստամները կատաղում էին, ասում էին, քո տված ջուրը մեզի պետք չի, պտի չտար։ Հիմի տեսնում եք, որ Աստված ասավ, գնա ժայռին խոսի ու ժայռը ջուր կտա, ես ժայռից ջուր կհանեմ։ Ինքը գնաց, ասու արածը վերագրեց իրեն ու այսպես խոսեց, ով ապստամներ, ինչ եք ասում, ջուր տամ թե չտամ։ Բարով գողացավ Աստծո փառքը էլի, ինչպես Սավուղը։ Դե գնացեք, արթնացեք ձեր մտքերից, ձեր բարերից, ուշադիր եղեք, որովհետև շատերն ասում են, ախպերս, էդ իմ բերանի խոսքերն ա, սիրտս մաքուր ա, սրտից ա բխում ամեն չար խորհուրդներն, էլավ, սրտից ա, սիրտս ա, լեզուն սրտի ավել ցած են ա խոսում, ինչ արմատն ա, էն էլ պտուղը տա, պարզա։ Չի կարա հոգևոր եղբայրը իր եսը գովերգի, չի կարա հոգևոր եղբայրը, եթե մտքով ու խոսքով սուրբ ա, սրտով սուրբ ա, իր գարշերի անձը մեծարի, չի կարա, ոչ նա կմեծարի, ոչ էլ մեծարողներին կհամբերի,
կհանդիմանի, որ խավարի անպտուղ գործերին հաղորդ չդառնա, ամեն։ Ուրեմն զգուշացեք մտքից, բայց մտքից ոնց զգուշանաք, եթե ձեր մտքի մեջ չկա Աստծո խոսքի շարադրանքը։ Մտքով սուրբ լինելու համար, որը պետք է տանի մարմնի սրբության, դու գիշեր ու ցերեկ տիրոջ խոսքը պետք է կարդաս, տիրոջ խոսքով լեցուն լինես, որ տիրոջ խոսքը կինոյի պես գիշեր ու ցերեկ քո աչքերի առաջով անցնի ու դառնա։ Երբ սատանան էլ էս խավարի թագավորը փորձի քո մեջ տիրոջ խոսքի նակարակ նետ գցել, տիրոջ խոսքը վանի դրան ու քո պարիսպներից դուրս վռնդի։ Ամեն։ Ասեմ, այս խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, հոգի և կյանք են։ Սուրբ օգին, ուրեմն, խոսքի կյանքն է, Սուրբ օգին խոսքն է, հոգով լեցունը խոսքով լեցունն է, խոսքով լեցունն ու հոգով լեցունը չի թողի Տերովը, որ սատանան իր մեջ մեսալի մետ ու ցանկություն ներարկի, ամեն։ Եվ ամենա վերջինը, տղայի պես կխոսեի, տղայի պես կմտածեի, կխորեի, տղայի պես, ստե գրվածա համարում ունենայի, ունեի, տղայի պես իմ անձի վրա համարում ունեի։ Ուրեմն Պողոս ասում էր, կամեցողություն կա քովս, բայց բարինի կատարածել չեմ կարա։ Տեսեք, որ անգամ նա մտածում էր բարին անելու միտքը իրենից ա բխում, դրա համար նա սայթակեց ու կործանվեցավ, եւ վերջում ասավ, ինչ խղճալի մարդ եմ ես, ով ինձ կազատի ես ապստամբ մարմնից, գարշելի եսից։ Եվ Փիլիպեցիների ուղերձում Պողոսի ավելի ասում վիճակն ցույց տալիս, ինչ ասում, Աստվածը, որ մեր մեջ կներգործե, կբերե բարին անելու միտքը, ուժն ու կարողությունը և զորությունը, ամեն, որ ամեն բարի բանի մեջ, ասենք, Տերը փառավորվի, որտև նրանից ա բխում բարին անելու միտքը, կամքը, ուժը, զորությունն ու կարողությունը, ամեն, փառք իր Սուրբ պատվական անվանը։ Հիմա հասկացաք, սիրելի Աստծո ժողովուրդ, որքան պիտի զգուշ լինեք ձեր բարերից, որքան զգուշ լինեք ձեր մտքերից, որքան զգուշ պիտի լինեք անգամ մտքի մեջը քո անձին ապավինելուց, սավուղի նման քո անունը Աստծո ծառայի անունից առաջ դնելուց, որ այդ ծառանա քեզ մուրտքենա եսթերին կրթե դաստիարակե, եսթերը պաշտոնի նստավ և ուրացավ մուրտքեին, ո՞նց կլարը տենց, եսթերը դա չարավ, բայց որ անա, աներ, իր համար շատ տխուր կլիներ, դրա համար կնենեցեք, հպարտություն են ես բանա, որին ձևիա կուրացնում օգուտ աչքերը, որ դու բացի քեզանից էլ ուրիշի չես տեսնում։ Հիմա քննեք, դու ինչ վիճակի մեջ եք, երրորդ գլուխ Կորինթացիների։ Առաջի խոսքից մինչև երրորդ խոսքերը ընթերցում եմ։ Եթե ես մարմնավոր նշաններից մի բան ձեր մեջ կա, դուք մարմնավոր եք ու մարդ կորենքը քայլեք, տիրոջ հոգին լա դեռ ձեր հետ լավ աշխատանք չի տարե կամ լրիվ մարել ու հեռացելա ինչպես սավուղից, ամեն։ Եղբայրներ, չկարեցա ձեզի հետ խոսել որպես հոգևորներու, հապա որպես մարմնավորներու, հոգով մանուկների, գաղջերի, գաղջ եք դուք, կիսամեռ մարդիկ, որպես Քրիստոսով տղոց, տեսեք, ստեն էլ տղայության մասին խոսում ա, և հիմա տեսնենք տղաները, հոգով մանուկները, ինչ են անում։ Ձեզի կատկերցուցի և ոչ թե կերակուր, վասնզի դեռ կարող չեիք ու հիմա էլ տակավին կարող չեք, վասնզի դեռ մարմնավոր եք, որովհետև տակավին ձեր մեջ կա նախանձ, քննի, եղբոր ունեցածի վրա նախանձում ես, թե հոգևոր ունեցածի, թե մարմնավոր հնարավորությունների, եթե նախանձում ես, դու դևի գերի ես, նախանձից հետո քո մեջ պիտի մտնի հակառակություն այդ օծյալի հանդեպ, որ նա Աստծո առաջին խոնարհվելա, իր բոլոր ունեցված կտվելա ու նորենը ստացելա, հիմա դու նախանձում ես և քո հաջորդ քայլը պիտի լինի այդ Սուրբ մարդուն հակառակվելը, որտև նախանձից բխում է հակառակությունը, ամեն։ Դիտավորյալ ես հակառակվում, նախանձն է քեզ ստիպում,
որ դու այդ սուրբ անձի մեջ բնակվող, սուրբ հոգու դեմ հակառակվես, որտեւ դու չարացել ես եւ Աստծո, եւ Աստծո ծառայի դեմ, թե ինչու է այս եղբորը օրհն է, հոգեոր ու մարմնավոր բարիքներով, հասկացա՞ք։ Նախանց հակառակություն։ Եթե հակառակությունը չկա, նախանձն էլ ավերանում։ Եթե նախանձը կա, հակառակությունն էլ է շատանում։ Հակառակություն վերջը բաժանումն է։ Եթե դու հակառակում ես եկեղեցու սուրբ սպասավորին, նախանձում ես նրա հնարավորություններին, որ դա նաև քոնն է, արդեն քո մեջ պիտի Դևը բերի բաժանում։ Իստերը որտեղ է հաստատում օրդնությունն ու կյանքը, որտեղ ընտանիքը, եղբայրները, քույրերը իրար հետ հոգիով ու ճշմարտությունով միաբան են բնակվում։ Պողոս առաքյալն ասեց կաղաչեմ, որ դուք մեկ շունչ, մեկ հոգի մի մտազմունք ունենաք։ Ունենաք այն միտքը, ով ուներ, ինչն ուներ Հիսուս Քրիստոսը։ Քրիստոսի միտքը, Քրիստոսի սուրբ անարատ ավետարանի միտքն ունեցեք։ Եվ բոլորը ձեզ ասեք, ես ու դու ունենք սուտ խոսքը մնա ճշմարիտ։ Ուրեմն, որովհետև տակավին ձեր մեջ նախանձ, հակառակություն և բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք ու մարդկորեն կքայլեք։ Պարզ մի քանի բառով բացատրեմ հոգևոր և մարմնավոր, հասուն և թերհաս հավատացյալների վիճակը։ Մարմնավոր հավատացյալը մարմնավոր բաների իմար կռիվ կանի, որ դրանց հասնի։ Հոգևոր հավատացյալը ոչ թե կռիվ կանի, Տերովը կպայքարի, որ մարմնավոր բաները աղբամարի, հոգևոր գանձերին հասնի։ Ամեն։ Հիմա տեսեք, քննեք կռիվը հավատացյալի միջև, ի՞նչ ա ուզում ես մարդը։ Փոր, փորի մարա, փողի մարա, փարքի մարա, դիրքի։ Եթե սրան համար ա կռիվը, սա մարմնավոր շնչավոր հավատացյալը ու թշնամի է Աստծուն, սրա հետ պտի խոսես իրա լեզվով, տկարությունը վերառնելով, մինչև կամ սրան տկարությունից վերանենք կամ եկեղեցուց դուս անենք։ Ամեն։ Սրա հետ խոսում են լեցուն հոգևորները, որոնք պատրաստ են ամեն մարմնավոր իրա ուզածը տալու, որ իրեն մեջ հոգևոր կյանք ծնեն։ Եթե տվին փորձեցին աճավ, չէ, նրան պիտի արդեն դուս անեն, ամեն։ Որպիսի եկեղեցուց գայթակղությունը, կռիվները, լարվածությունը, անմիաբանությունը, հակառակությունն ու նախանձը արմատախի լինի, եթե թողիր կբազմանա։ Ուրեմն, սիրելի Աստծո ժողովուրդը, քննեք իմի ձեր կռվի թեման։ Նախ հոգևոր մարդը պետք չի կռվի, ինքը կռիվը դեռ արդեն չսկսված, որ տեսնում ա դիմացինը կռիվ ա հրահարում, արդեն պիտի լղի և աղոթի ու այդտեղից դուրս գա։ Կռիվը չսկսված, ետ պիտի քաշվի, արդեն նշանները տենում, ասում ա մարդու կռիվները ջրի ամբարտակում կուտակված ջրի պես ա, եթե այդ ամբարտակը փլվի, հեղեղները քեզ կքշի։ Ամեն։ Հիմի որ դու տենում ես, ագրգռում ես, հատենում ես, ագրգռում ես, ուրեմն դու կույր ես ու կռվի սիրահար։ Տիրոս ծառան պետք չէ կռվի, հապա հեզա հոգի պիտի լինի, ամենում ներող, ողջ պահող։ Գրված ասա, պետք չէ կռվի, թե Աստծո խոսքի համար, ասում եմ Տեր ասա, բնա մի զարմացիր այդ հակառակվողների համար, մի զարմացի, զավակս ասել եմ կլինեն, նրանց կորստյան փրկության ապացույցն է։ Պարզա, ու ասեց, եթե նա իմ խոսքի չի վախենում, քո կռվից կվախնա, չի վախենա, իզուր մի կռվի և նրա պատճառով պատվիրանազանց մի եղիր, տիրոս ծառան պետք չէ կռվի, տիրոս ծառան պետք չէ բարկանա, ամեն, հապա հեզա հոգի պիտի լինի, ամենում ներող, ող չպահող։ Տիրոս ծառայի ձայնը անգամ հրապարակը պիտի չլսվի։ Ձգտենք մենք անգամ հանդիմանությունը, խոսենք հանգիստ, ասենք քուրջան, դժոխք ես գնում, չես ընդունում, ստեսություն քեզ։ Ամեն։ Դադաստանի օրը չասես ասող չի ելը,
այս դրվագը Տերը քեզ քիշեցնի։ Ես ունեմ այդ բանում թերություն, հավատում եմ, որ Տեր ընձի ավելի խաղաղ, հանգիստ, հանդիմանողական հոգի կտա։ Թո ինքը կատաղի, դու ինչ ես կատաղում, ամեն։ Թո Տերը փառավորվի, ուրեմն հասկացանք, չէ՞, հոգևոր մարդը կտխրի, կնեղվի, բայց չի կրվի, որ գիշ չկարդացե, աղոտք չի արե, պաշտամունքի չի գնացե, թեթևակի կտխրի, կվշտանա, որ վաղը էլ չանի, բայց մարմնավոր հավատացյալը կկռվի, կպահանջի, դիրքի, փողի, փորի, փարքի, հաճույքների, երկրավոր ամեն զիբիլների համար, ամեն, ու այստեղից կանվանակոչվի նրա անունը, ինչի համար է պայքարում, մարմնավորի, աշխարի, ուրեմն աշխարի մարմնավոր հավատացյալը թշնամի աստծուն, ամեն, ես մյուսը ինչի համար է պայքարում, գրքի, աղոտքի ամեն ինչ կտա, որ սեր ու խաղաղ մնա, գրքի պաշտամունքի մեջ կմնա, աստծուն կերկրպագի սրբությամբ և խաղաղությամբ, ես մարդը իր գործերով հոգևորի անուն ձեռբերեց, որտև գործերը Իրանը չէին, հապա իր մեջ բնակվող Քրիստոսին, ամեն։ Ես երկու բանը ունենալով հոգևոր ինդիկատորները, կարանք զրուցելով մարդկանց հետ ասենք, իշտա քո պատճառը, որ դու կռվում ես, փարքին են կպե, մորն են կպե, թքերեն վրեն, ծեծել են, անբարոյական են անվանել, սա պետք է հրճվեր սրա մեջ, եթե նա արդեն հոգևոր չէ, այդ լրիվ իր իսկական անունները տվին, թքի արժանի էր, ծեծի արժանի էր, անբարոյական սատանայի զավակ այլ է, ճիշտ է, բայց եթե նա կռվում է և այդ ասողին հնարելնի կխեղթի, ուրեմն ինքը մարմնավոր և շնչավոր հավատացյալ է և թշնամի է Աստծուն, չէ, ամեն։ Անձանք առաջ Փիլիպեցիների ուղերձում Պողոս առաքյալը ցույց է տալիս, թե մարմնավորից ինքը ոնց հոգևոր դարավ, ասում է, ինչ որ ինձ իշա էր Քրիստոսի փառքի համար ինչ արեցի, վնաս, աղբ համարեցի, և իրա բոլոր բաները աղբ կհամարեմ Քրիստոս Հիսուսի գերազանց գիտության համար, ուշադիր լսեք, իրավ, բայց ինչ որ ինձ իշա էր Զանիկա Քրիստոսի համար, աղբ համարեցի, շահը ինչն էր, կրոնավոր ժամանակ, աշխարհիկ ժամանակ, մարդը ինչի համար կկռվի, մարմնավոր շահի համար, չէ, մարմնավոր փառքի համար, դիրքի համար, ինչ որ ինձ իշա էր Քրիստոսի համար, վնաս սեպեցի, և իրա բոլոր բաներն ալ վնաս կսեպեմ, ինչի համար, պտի աղբ համարա, որ խաղաղությունը պահա, եթե նրան գանձ համար ես, պտի կրվի դրանց համայ պարքարի ու խաղաղությունը կորցնի։ Եվ իրա բոլոր բաներն ալ վնաս կսեպեմ իմ տիրոջ, վնաս կսեպեմ իմ տիրոջս Քրիստոս Հիսուսի գերազանց գիտության համար, որու համար ամեն բանեն զրկվեցա և աղտեղություն կսեպեմ, որպեսի Քրիստոսը շահիմ, հոգևոր դառնամ, ամեն, ու իր մեջ գտնվիմ, ոչ թե իմ արդարությունս ունենամ, որ օրենքեն է, ապա Քրիստոսի հավատքով եղած արդարությունը, որ Աստծո մե է հավատքով, որպեսի ճաշտամ Զանիկա, անոր արության զորությունը, անոր չարչարանք տերուն հաղորդը լամ, անոր մահվան կերպարանք առնելով, որպեսի մեռելներու հարության զորությանը ասնիմ, ամեն, ես ամեն բանը պտի աղբ համարեմ, թողեմ կամ մտնեմ Քրիստոսի մեջ, և Քրիստոսի հոգևոր բաների համար պիտի պայքարեմ, ոչ թե կռվեմ, հոգևոր մարդը պայքարում ա Սուրբ Հոգիով, բայց կռվում ա Սուրբ Հոգին, իսկ մարմնավոր մարդը կռվում ա անձի ուժով, և հնարավոր ա շատերին էլ հաղթի, իրա եսի գարշելի վիճակով, ամեն, հոգևոր մարդիկ ստիպված պիտի զոհաբերեն, անգամ իրանց իմացած բարին էլ պտի թողեն, ասեն Տերորդի, դու քո հասակով, քո իմացածով ճիշտ ես, ով մանուկ քրիստոնյա, պարզա։ Հիմի հասկանում եք, քննեք սիրերի քույրեր եղբայրեր, տղա մնալով երկինք չեք մտնի, իսկ ասունանալով կմտնեք։ Դիմեթեոս 6-րդ գլուխ,
երեքից յոթը էլի խոսում է տղա, մանուկ, եսասեր ավատացյալների մասին, ու ասում է նրանցից ինչ կբխի։ Ուշադիր, եթե մեկը ուրիշ բան սովրեցնե, առաջինը այդ մարմնավոր ավատացյալից ուրիշ բան է դուրս գալում, որ ավետարանով չի։ Առաջինը չէ, որ իր մեջ ուրիշ ոգի է, ոգի եկել է նրան ավետարանին հակառակ բան է սերմանը իր մեջ, և նրա սերմանածներ աճելա, ավետարանին հակառակ պտուղ է տվել։ Տեսնում ես, որ իր մեջ հակառակ է ավետարանը։ Ամեն, անարատ ավետարանը չէ, քո ավետարանին հակառակ գործ, քարոշչություն կա, ասում է ճիշտ է այս ավետարանն, ճիշտ իմ քարոզածն է, մի զարմացի, հլա քննի։ Եթե մեկը ուրիշ կեր բանը սովորեցնե ու մտիկ չնե մեր Տերոջ Քրիստոս Հիսուսի ողջամիտ խոսքերուն, ողջ առողջ խոսքին, ու այն վարդապետությանը, որ Աստված պաշտության նամաձայն է, այսպիսինը հպարտացած է, հպարտ մարդը Աստծո խոսքի դեմ է հպարտանում, իսկ այսօրվա հպարտները ասում են, դու հպարտ ես, որ մեր փարիսեցի ծերին չես լսել, թո ես հպարտ լինեմ փարիսեցիների դեմը, խոնար Աստծո խոսքի դեմը, ամեն, իսկ եթե ես հպարտ եմ, ասեք Աստվածաշնչի որ բառն եմ ծռում, այս է հպարտ, մարդ հպարտանում է Աստծո դեմ սավուղի նման, երբ սավուղը հպարտացավ, Աստծո խոսքը զանցարավ, նոր գորոզանում է մարդկանց վրա, պարզա։ Այսպիսին նպարտացած է ու բան մեջ չի գիտեր, հապա վեճերով ու ակառակություններով ախտացած է, որոնց մեկ առաջանան նախանց, կռիվ, հայություններ, գեշկասկազներ, դե նույնը նախանց, ըտուց հետո կռիվ սուրբերի հետ, վերջ, նախանձի ոգին է տանում դրան, նախանց, կռիվ, վերջը արդեն ափերից կլինեն հայոյան կտան, որ դու ճանաչես սրա մեջ բնակվում է խավարի թագավորը, որը ատում է և քեզ, և քո լուսոհորը, ամեն, ու քեզի ատում է, որ դու լուսոհոր անարատ ավետարանն ես տարածում, եթե պղծվածը տարածիր, քեզ չէր հալացի, եթե խախտված ավետարան քարոզեիր, այդքան քեզ չէր ատի, որտև դու իր գործը կկատարեիր մանուկներին խաբելով, բայց եթե դու անարատն ես քարոզում, վառելու եք է, թովարի, ավելի կզորանամ, ավելի լաշներ, բժշկություններ, Տերը կկատարի անարժանից ձեռքերով, ամեն, այն ինչն է, որ Տերը չիրամայը կարա այդ պղծված Տերը կկատարի, հակառակություն, դե, այսպիսին նպարտացած է ու բան մեջ չի գիտեր, հապա վեճերով ու հակառակություններով ախտացած, որոնց մեկ առաջանան նախանց, նույն բանն է, կռիվ, հայություններ, գեշ կասկածներ, ես կասկածում եմ քո վրա, ինչը սա սխալ, որ կասկածում ես, չգիտեմ կասկածում եմ, որտև իր մեջ ուրիշ ոգի կա, եթե տիրոջ հոգին լիներ, այս սրբությունը, զորությունը, մաքրությունը տեստելով չէր կասկածի, գեշ կասկածներ, մտքով ապականված և ճշմարտության խոսքեն հեռացած մարդոց զրաբանություններ, թող իրեն խոսքը մարդկային հորինվածք են պահում, որոնք Աստված պաշտությունը շահավաճառություն կսեպեն, և դու այսպիսիններ են մեկդիկեցիր, և ցածրը ինչ է ասում, հապա ասում է, վասնզի բանմը չբերինք աշխարհ, ու հայտնի է, որ բանմը չեն կրնանք ետանիլ, հապա կերակուր ու հանդերձ ունենալով անոնցմով բավականանանք, տեսեք, որ բոլոր չարիքի արմատը ինչն է, արծաթ ու ունեսված կունենալը, այդի է տանում հավատացյալներին կորուստ, բայց անոնք, որ հարստանալ կուզեն, կինամփորձության ու որոգայթի և շատ հիմարական ու վնասակար ցանկություններուն մեջ, որոնք ավերումի կամ գործանումի մեջ կընկղմեն մարդիկ վասնզի բոլոր չարություններ ու արմատը, արծաթասիրությունն է, որուն մեկ քանի ներ ազնատուրը լալով հավատքեն մոլորվեցան և ինքսին ցավերով խոցեցին։ Ուրեմն կարճ ասած, քննա, նրա մեջ կա փորի փողի փառքի սեր, այո, կա շնչավոր ավատացյալա ու թշնամի է Աստծուն, պարզա, վերջ, մարմինա, որտեղ կա փորի փողի փառքի սեր, ընդ կա մարմնի արմատ եղող սատանա,
Որտեղ այդ փորը, փողը, փառքը զոհաբերվում է, Քրիստոսի խոստն ապահվում, ընդդեթակավորում է Քրիստոսը, ահա թե ոնց են ստուգվում մարմնավոր և հոգևոր հավատացյալները. Տղայա, թե հասուն, տղան կռիվ անում մարմնավորի համար, աղպա իրեն համար հոգևոր խաղաղությունն ու գանձերը, հասունը արդեն աղպա համար է Պողոսի նման մարմնավորը, իր համար գանձա սերը խաղաղությունն ու սրբությունը, ամեն։ Թեկուզ եթե դրան էլ ասած չի, բայց նա փափագում է, ասում է ամեն, աղոտ կարեք աղբերներ, որ ասնեմ դրան, քիչ մնամ մացեիս պղծվածը, թաղեմ սրան, որ սա ամենատեն, երբ գլուխը բարձրացնում, խաղաղությունս կորում է, ճիշտ է, ով կարա ասեիս մարդը տիրոջ օքին չունի, ով կարա ասա, որ նա ճանապարհին չէ, հասնելով չի, ով կարա ասա իս տեսակ զղճացող հոգին մեռած դիակա, բայց որ ինչ ասում ես, ասում է, ես չեմ ընդունում, դա դիվային է, ասու խոսքին ասում է, դիվային է, ես չեմ ընդունում, դու մոլերանդ ես, դու կրոնամոլ ես, ես տեսակ հոգուն ազատ կարաս ասես, դու մեռած դիակ սատանայի զավակ ես, դրա համար ուշադիր եղեք, քննեք, չլաթե բերաններիցդ անխորթաբար բարեր անեք, և Սուրբ Հոգու դեմը հայոյանք անելով ձեր հավիտենությունը կորցնեք, զգուշ եղեք, լավ քննեք, նոր դատարեք, Տերոջ խոսքով է, որ թե դու դատա, հասա թե քուրջան, այս խոսքը ասում է, եթե դու այս ամառները դու չպահես, սա քեզ արդեն դատելա վերջին օրը, եթե մինչև հիտիս Տիրոջ գալուստը մնաս այդ խավարամոլ շեղված գաղափարի մեջ, ամեն օր շանս ունես փրկվելու, բայց եթե մինչև Տիրոջ գալուստը մնացիր այդ խավարամոլ գաղափարի վրա, որ մեղ կործելով փրկություն ունեք, գիրտն ասում է, որ մեղքի վարսքը մահը, սրող պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն, ասու ժողովրդի միջի բոլոր մեղ կործողները, դե հիմա ես ասեցի, ամպարտեմ քո այրունից, ստեսություն քեզ, էլ մի կողնի հակառակվող մարդուն ասում է, մեկից երկու անգամ հանդիմանելուց հետո հեռու մնա, գիտենալով, որ նա խոտորված է, իսկ որ խոտորված է, խոտորված սատանային է հետևում, ու մեղ կգործի ինքս իքնին դատապարտելով, ամեն։ Ուրեմն հաջորդ աղբերս, Ռոմեացիների 8-րդ գլուխ 4-11, գրվածա, ուղիղ գրվածա, մարմնավոր հավատացյալը թշնամի է աստծուն, ժողովուրդ Սամվելը ասեց, եթե աստված քեզի չի լսում, մարը համարում, հեռացել է քեզանից, ու քե թշնամի է դարը, դու ինչ ես ուզում էլ ինձանից, ու այսօր մարդիկ ասում են, ասո թշնամին գնաց և ասո արարած այդ փառավոր պալատներն ավայելում, հավատալու բանա, այո կգնա, եթե զղճա ապաշխարին, բայց նա որ մինչև իր մաման վերջի օրը 85 քահանաների մորթեց, վհուգներին ապավինեց, վերջում էլ ինքնասպանելավ, իր օրինակը տեսավ, իր կապարճակիրն էլ ինքնասպանելավ, ես տեսակ մարդը ոնց կարա ասո թշնամին գնա ասո սուրբերի հետ, երկինքը ժառանգի, բա էլ ինչի մարենք մենք ապաշխարում, բա եթե պտի շնացողը, գողը, մարդասպանը, կախարդների ապավինողը, անարակը, երեխաներ մորթողը գնա դրախտ, հինա ես որ ապաշխար ժամանակ դրանից սուրբ էի, ամեն, էլ ինչեմ եթում ապաշխարելու, խապվել եք դևից, արդնցեք, որ կքնանաք, մեղքի վարսքը մահը, մի բարձան ցարողը դժող կա գնալու, եթե չապաշխարի, ապաշխարել չի նշանակում ամեն օր գործես ասեսների, ապաշխարել նշանակում կյանքի փոփոխություն, այդ մեղքը միշտ կյանքիցը դուրս վտարել, դա է ապաշխարություն, հեռանալ մեղքից, ազատագրվել մեղքից, իսկ այդ իրանց ասած ապաշխարությունը, իրանք պատկերացրեք մեղքի ճայիճում ընկած են, ճայիճի ջուրը լսվում է վրները, իրանք մի քիչ կոպիտ ասած ձեռով խփում են, լվացվում են, նորից հաջորդ օրն է ցփնվում վրեն այդ մեղքի տիղմը, սա ապաշխարություն չի, սա սուտ խապկանք ապաշխարություն է, որ քեզի մեկ օր դժող կա հասցնելու, ուրեմն նայեք Ռոմեացիների 8-րդ գլուխ, կարդամ ամենա վերջի թեմանա, նրանից հետո արդեն հասունի վիճակը կարդամ և
Այսքանով ավարտենք մեր այսօրվա քարոշությունը, որ դուք ձեզի քննեք, մանուկեք, թե ասուն, պիչպեչին զանգեք։ Գրքի համարները ասեցի, Սուրբ Օքին ձեզի բացատրեց, ինձ էլ քննեք ես քարոզով, ձեզ էլ քննեք, ինչի համար եք դուք կռվում, ես ձեզի ինչի համար եմ հանդիմանում, դու իմ հետ ինչի համար եք կռվում, Սուրբ Օքին ու մեջ կգա, նա առաջինը մեղքը կտա ճակատներին, ամեն, մեղքը կհանդիմանի, իսկ ով որ մեղքը չի հանդիմանի, նզովյալ լինի, ասում է, դու էլ ես մեռնելու հեղի որդին էրտել հետը, որ դու քո պղծված որդիներին իմ խոսքից շատ սիրեցիր, ուրեմն եթե դու տենում ես մեղքը չես հանդիմանում, տվյալ քրոջը, տվյալ եղբորը, սարքել ես քե կուրք, եւ ասո խոսքը տրապկայա քո համար, պարզա, իսկ եթե ասո խոսքը քո համար գանձա, ուրեմն թո քույրը խոնարվի, չի խոնարվում, ուրեմն գավազանը գլխին տու, էլի չի խոնարվում, դու սան, որ քիչ մխմորը մնացած բոլորին չխմորի, ամեն, ուրեմն ու երրորդ գլուխ չորրորդ խոսք, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, քանզի մարմնավորապես չեն քայլել, հապա հոգևորապես, դե իրավ էլ չեմ կարդում, որ Արդ Հիսուս Քրիստոսի կյանքի օքի օրենքը ինձ ազատեց մեղք եւ մապերող օրենքից, ամեն, Քրիստոսի մեջ եղած է, մեղք չի գործում, որտեւ Քրիստոսը չի թողում դու մեղքի մասին մտածելու ժամանակ ունենաս, Քրիստոսի լուսո հեշտակային գնդերը չեն թողում մեղքաբեր դևերքե մոտիկանան, որտեւ դու պարծենում ես ոչ թե քեզանով, հապա քեզի սրբացրող Հիսուս Քրիստոսով, փառք իրա Սուրբ անվանը, քանզի մարմնավոր եղողները մարմնի բաները կմտածեն, կրքերի, հաճույքների, ամթույքը բացելու, գրգռելու, դիմացիններին իրեն գրավելու, ես ասրած մեջ սատանան տարածում, որովհետև մարմնի առաջնային պտուղներից մեկի իշնա, շնություն, պորնկություն, մարմնավոր հավատացյալի մեջ ամենաառաջնայինը զարգանում է այդ չարկիրքը, եւ ինքը սկսում է իրեն բացել, իրեն գրավից սարքել, որ դիմացի եղբայրը կամ դիմացի քույրը կլանվի իր գրգռվող տեղերով եւ ընկնի մեղքի մեջ, որ ինքը մեռած է, սա էլ մեռնի, իսկ հոգևոր հավատացյալը, որքան հնարավոր է, ինքը շատ վայելու չհագնում եւ իր ամոթալի տեղերը փակում է քրիստոնյային վայել ակուստով, յետք ընկնում է հոգևոր ամոթույթները փակելու հետեւ, տկարություններից մաքրվելով օր-օրի մեծանում է Քրիստոսի նման հասակնա ունեն, ամեն, քանզի մարմնով եղողները մարմնի բաները կմտածեն, հոգով եղողները հոգի բաները քննեք հլը, վասնզի մարմնավոր խորուրդը մահ է, մարմնավոր խորուրդը ինչի մահ, ժողովուրդ, հոգու մահ, իսկ հոգևոր խորուրդը կյանք եւ խաղաղություն, իսկ այդ հոգու խորուրդը հոգևոր կյանքա, չէ՞, օրենքի 32-րդ գլխում Մովսես ինչ ասում, ձեր ուշը դարձրեք ես ամեն մի խոսքերին, որտեւ սրանք դատարկ բան չեն, սրանք ձեր կյանքն են, եթե մի պատվիրան տարավ սատանան, բոլորը կտանի, քանզի մարմնավոր խորուրդը Աստծոյ դեմ թշնամություն ա, ուրեմն բոլոր մարմնավոր հոգևոր մանուկները թշնամի են Աստծուն, եթե չապաշխար են, ամեն, վասնզի Աստծոյ օրենքին չի նազանդվի, մանավան չի կրնալ, վասնզի մարմնով եղողները չեն կրնա Աստծոյը հաճելի ըլլար, եթե տվյալ մարդը հասակ չունի քույրս եւ եղբայրս, դու ոնց ես նրանից հասունի պտուղ ուզում, Են որ որ ես քոբուլետի մի քույր պահանջում ա մեկից հոգևոր բան, ասում եմ քուր ինչի ինձ ծիրան չես տալիս մի քիչ ուտեմ, գնա այդա բաղջիցդ, ծիրան քաղա, կարոցել եմ էլի ծիրանի, բե ուտենք, ասում ա այախպել մեր բաղջում ծիրանի ծար չկա, հի, ասում եմ ինչ անեմ, գնա բե, ասում ա որտեղից բերեմ, ու ասեցի, բայց այդ մարդը ծիրանի ծար չունի հոգևոր, ոնց ես դուս պահանջում, բեր, տնկա, ծննա, մեծացրա, սննա, խնամա, ուզես չուզես այն ժամանակ կտա ծիրանը քեզ, ամեն, ամեն,
Չունի ես մարդայ անխելք, որդից ես ուզում։ Դու ենքան ես ասել ես, ասում ես ունի, թե չունի, իմ փարայեղ եսին պիտի ծիրան մատուցանի։ Բա, ուր կե ուզում թո ճարի, քարը գլխին տա գլուխը քարին, պիտի իմ փարայեղ եսին ծիրան մատուցանի։ Հասկացաք, թաղեմ ձեր փարայեղ եսը, դե գնացեք թաղեք, որ ծիրաններ ծնեք, հին ժամանակ չեք ուզի, բայց ես կմատուցանեն։ Բայց դուք մարմնով չեք, հապա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակված է, ուշադիր։ Եվ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ։ Տեսեք, ով Քրիստոսի հոգին չունի, նա նրան չի պատկանում, պարզ գրված է։ Հիմի հաջորդը, եւ եթե Քրիստոսն էլ ձեր մեջ է, ալմարմինը մեռած պիտի լա մեղքի համար ու հոգին կենթանի ըլլա արդարության համար։ Ուրեմն մեղ գործող հավատացյալը Քրիստոսի հոգին չունի եւ նրան չի պատկանում, որովհետեւ նա պատկանում է Քրիստոսի թշնամուն, եւ թշնամի է Աստծուն, եւ Ակոբոս ինչ ասավ. Շնացողներ, չգիտեք, որ աշխարհը սիրել է հորդեմ թշնամությունը։ Ես չեմ հասկանում, պարզ գրված չի գրքում։ Բայց չեն ուզում հասկանալ, որովհետև իրենց հասկանալը ձեռ չի տալիս։ Որ հասկանան, պիտի խղճահարվեն, որ խղճահարվեն, պիտի ապաշխարեն։ Իսկ իրանցը և իր ստեր սատանային ապաշխարություն ձեռ չի տալիս, որտև սատանան իրենց կաշառել է, որ չապաշխարելու տանեն հոտի, խապեն և մարմնի մեղքերի մեջ ընկղմեսնեն, ոչ թե տիրոջ իմաստությամբ սրբությունից սրբության տանեն, մինչև Քրիստոսի լման ասակի չափն ունենան։ Եթե Քրիստոսը, դարից եմ կարդում ինձ, բայց դուք մարմնով չեք, ապա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակված է, լավ քննեք, որ բնակված է, դու ոնց ես մեղ գործում, որ նա ասել է մեղ գործողը սատանայի զավակա, որ Աստծուս ծնվածը մեղ չի գործում, պարզագրած, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ։ Եվ եթե Քրիստոսը ձեր մեջ է, քննենեք, եթե ունեք, մեղ պտի չգործեք, եթե չունեք, մեղք եք գործում, ուրեմն փրկություն չունեք, պարզ գրած չի։ Եվ եթե Քրիստոսը ձեր մեջ է, ալ մարմինը մեռած է մեղքի համար ու հոգին կենթանի է արդարության համար։ Իսկ եթե Իսուսը մեռելներեն հարուցանողի հոգին ձեր մեջ բնակված է, ուշադիր, ես էլ աճման մեջ գտնվողին ա վերաբերվում, ուրեմն անիկա, որ Քրիստոսը մեռելներեն հարուցանեց, պիտի կենթանացնե ձեր մահկանացու մարմիններն ալ իր հոգիով, որ ձեր մեջ կբնակվի։ Ուրեմն աճման մեջ գտնվողը, որ թեթևակի սայթակումներ ունի, օրորի հոգուզ լեսվելով հին անում ու Քրիստոսը ակնում ու Քրիստոսի լման ասակի չափն ա ունենում, ամեն։ Բայց նա աճում ա, մի ամիս առաջվա մեղքերը այսօր չի գործում, կամ գործում ա կիսատ ա գործում, էլ չեմ ասում, իսկ մի տարի առաջվա մեղքը արդեն մոռացել ա, ահա թե ինչ ա ապաշխարությունը, Եգիպտոսից Քանան։ Իսկ դու ասում ես Քանան են, բայց եգիպտական ճայիչների տիղմերի մեջ լողում ես, քե թվում ա Քանան ես, բայց գործերը ցույց ա տալիս, դեռ Եգիպտոսում ես, ամեն։ Եվ շատ բազմազար իսրայելացիներ, որ մարմնով Եգիպտոսից դուրս եկան, բայց սրտով Եգիպտոս դարձան, նրանք մեռան անապատում, խոստացյալ երկիր Քանան չմտան։ Եվ այսօրվա բազմահազար գրանցված ու պղծված կրոնավորները, որ Բաբելոնի Պորնիկի խմբին են միացել, եվրոպական կրքերով և այլանդակություններով են լսում, հեսօր էլ լսում ենք ինչեր, եկեղեցիները ճամբարներում սերրական լկտի կլիպներ են դնում, որ մանուկները տենան ավելի շուտ պղծվեն, անգամ օրենքն ա նրանց դատապարտում, ահա թե ուր տարավ դրա ճամբարները, Քրիստոսը որտեղ ա ճամբար ունեցել։ Ձեր զավակներին սիրելի քույրեր ու եղբայրներ, առանց ձեր ներկայության ոչ մի տեղ մի թողեք այս պղծված դարաշրջանում, եթե ուզում եք ձեր երեխեքին չկործնեք, հասկացաք։ Ուրեմն հաջորդ համարները, առաջի Պետրոս 1:15-16, ինչ ասում, որ անգիր կրկնում ենք ամեն տեղ,
Ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, որտև ինքը ասեց, ինքը աղաչեց, ինքը խնդրեց, զավակներս ուզում եմ ինպես Սուրբ լինեք, որ Սուրբերի համար պատրաստած քաղաքը ժառանգեք. Ինչի համար Աստված իրանման Սուրբ ուզեց լինել իրա մոտ գնացողները, որ հավիտենությունը հետաքրքիր անցնի, իրանման Սուրբերի, իրանման գաղափարով հասունների հետ անցկացնի. Այս էր Աստծո նպատակը, որ ուզեց իրան հետևորդը իրանման Սուրբ լինի և ասեց առանց խաղաղության ու սրբության մեկն էլ հորը չի տեսնի, ամեն։ Սա հասուն վիճակն է, և առաջի Հովանու 2:6-ում ինչ է գրված։ Ան, որ կսե Քրիստոսի մեջ կբնակվի, ուրեմն առաջի Հովանու 1-ից մինչև 6-ը ցույց է տալիս, մեղավոր մեղսալի Ադամից անապատով անցնելով դուրս գալ, վարվել ու մտնել Սուրբ Քրիստոսի մեջ։ Ինչու մարդիկ Ադամի մեջ եղածները ընդունում են, որ նրանք մեղք կգործեն, Քրիստոսի մեջ եղածներին չեն ընդունում, որ նրանք էլ չեն կարա մեղք գործի։ Ստեյականը ում մեջ ես դու, նրա համար կաշխատես, ինչ ջուրի միացածա քո խողովակը, պխտոր թե մաքուր, այդ ջուրը կտաս ժողովրդին։ Ցավոք սրտի չեք հասկանում, որ կարճ ժամանակի մեջ պիտի փոխեք ձեր եկեղեցիները, կարճ ժամանակի մեջ պիտի փոխեք ու Սուրբ ջրեր ձեր միջով ոսեն, որ սրբանակ ու Սուրբեր դառնաք։ Եթե չփոխվեք, այդպես էլ մեղքի տիղմում մեռած կմնաք ու ձեր հավիտենությունը, անսահման և անծայրած իր հավիտենությունը կկործնեք, կզղճակ, ուշ կլինի։ Հիմի դու մեզի գժեր կանվանեք, խենթացած ու խելագարներ, ինչպես անվանեն Երեմիային, Պողոսին, ասավ շատ կարդացածությունդ կխենթացնեք ես, Պողոս, հիշում եք Փեստոսի խոսքը։ Բայց ինչքան օրդյալ պատասխան տվեց Պողոսը, ասավ ես չեմ խենթացե, ով պատվական, Փելիքս, Փեստոս, երկուսին էլ վկայեց, ապա զգաստության ու ճշմարտության խոսքեր կխոսեն, որին մեր թագավորը ծանոթ է, ճիշտ է, չէ՞, Ագրիպա սարքա, ասավ, գավատաս, հետ կհաստատեց, գիտեմ, որ գավատաս, որտև հոգին արդեն աչքերի միջով հայտնեց։ Հիմի սիրելի Աստծո ժողովուրդ, որքան էլ ձեզի խափեք, բայց մեկ օր հանդիպած կլինեք, որ մեղքի վարձքը մահա, մեկ օր հանդիպած կլինեք Ամոսիայի 9:10-ին, որ սրով պիտի մեռնեք ու բնաջինջ լինեք, մեկ օր հանդիպած կլինեք գոնե ձեր ապաշխարության կյանքում, մեկ օր կարդացած կլինեք, որ Հիսուսը ուզում է դուք իր հորպես կատարյալ լինեք, որ ոչ մի տեղ գրված չէ Երանի մեղսագործներին, որ անոնք պիտի ժառանգեն երկինքը, հապա միշտ գրված է Երանի Հիսուսի պես Սուրբերին, ան որ Սուրբա թող էլ ավելի սրբանա, որովհետև առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, կհանդիպեք, եթե չհանդիպեք երազում Տերը կգա, հեշտակը համարը կասի, բայց եթե դու չուղղվեք, դաժանա լինելու ձեր դատաստանը։ Նորից եմ ասում, Սատանան երեկ ինձ ասում էր, ուղիղ մի ասա, իմ ծառաներին մի ասա, որ դու դժոխք եք գնալու, հիմա ուղիղ համաշխարային համացանցով հայտարարում եմ, ով մեղքը սիրում է ու մեղքը չի թողում, ուղիղ դժոխքի որովայնն է գնում, եթե չապաշխարի, մեղքի վարձքը մահա, չեք կարա խափեք Աստծուն, բայց Սատանան ձեզանից շատերին խափել է։ Ուրեմն արթնացեք, որպես վերջնաբան Պողոսը զոր Եթանոսած առաքյալի խոսքը ասեմ ու սրանով ավարտեմ, որպես հասուն քրիստոնյա, որ մի ժամանակ ասում էր, ինչ խղճալի մարդ եմ ես, ով ինձ կազատա ես կեղտոտ անձեն, Տիմոթեոսի ուղերձում ինչ ասեց, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի Կարթամետի սկզբից ու հավատքս պահեցի, ու Պողոսին Տիմոթեոսիների ինչ օրդորեց, որ փախնի շեղվածներից, փախնի գաղջերից, ում հետ գնա, որոնք հոգիով ու ճշմարիտ աստվածաշնչով
Աստծուն կպաշտեն խաղաղությամբ ու սրբությամբ, ամեն։ Խոսքը քարոզե Տիմոթեոս, մտադրությամբ գործիդ պարապե ատենեն և ատենեն դուրս, հանդիման է սաստե և որդոր է, բայց այսօր ինքան քիչ են հանդիման է հոգիներին, որ հանդիմանության ծայրը տեսնում են կատաղած վրա են հարցակվում, թե ով է այդ իշխանությունը տվե, որ մեզ հանդիմանես, քեզանից չվախեցող Աստվածը, ամեն։ Հանդիման է դե, եթե որ չեն լսի, սաստ է, սաստելը խիստ հանդիմանությունը, որ կողետի կիսամեր դառնա, ու վերջում դուրս վտար է, որ հոտ անարատ մնա։ Հորդոր է, հանդիման է, սաստ է, հորդոր է, ամենայն երկայնամտությամբ ու վարդապետությամբ, հասնզի ժամանակ պիտի գա, որ ողջ ամիտ առողջ վարդապետությունը պիտի չամփերեն, հապահաճելի բաներ լսելու մարմաջով, իրենց ցանկությունն համեմատ, վարդապետներ պիտի դիզեն իրենց, ով իրենց մեղքի ազատություն կտա, իրեն վարդապետ կանվանեն, պարզ է, մեսի պիտի կատարվեր և մի զարմացեք։ Եվ ճշմարտությունը ի՞նչն է, Աստծո խոսքն է, ճշմարտությունից ակաժները պիտի դարձնեն և առասպելներու ետևը գնալով պիտի մոլորվեն։ Բայց դուն, ով Աստծո մարդ, ով Զոր Տիմոթեոս, ով Սուրբ, բայց դուն ամեն բանի մեջ արթունքեցիր նեղություններու համբերե, ավետարանիչի գործը կարծե, քո պաշտոնդ կատարե, վասնզի ես արդեն զոհլալու նվիրված եմ, տեսեք Աստծունի վիճակը, հաղթած քրիստոնյայի վիճակը, որ ինք աշխարին ամերած աշխարն էլ իրեն, որ անոնք որ քրիստոսիններն են, իրենց անձը, մարմինը խաչը կանեն բնական կրքերով ու ցանկություններով մեկտեղ, ասոնք մոռացել եք, որ ամուսնացածները չամուսնացածի պես պիտի լինեն, ներքինինել, սուրբեր և սրբուհիներ, որոնք սեռական կրքերի գերի չեն, քրիստոսով մկրտվածներն ու հաղորդության անդամները, էլ արու եք չկա ծառա ազատ չկա, քրիստոս է ամենը ամեն բանի մեջ։ Մոռացել եք, այս տղավի հասուն վիճակը, չափահաս վիճակը, մի մոռացեք, մեկ-մեկ հիշեք, եթե հիմա չհիշեք, դաժան օրենա հիշեցնելու ձեզի Տերը։ Վասնզի ես արդեն զոհլալու նվիրված եմ, և իմ մեկնելու Սատենը հասել է, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի, ասկե հետո կաու ու կմնա ինձի արդարության պսակը, որ Տեր արդար դատավորը պիտի հատուցանե ինձի այն օրը, ոչ միայն ինձի, հապա այն ամենուն, որ սիրեցին անոր հայտնվիլ, ամեն։ Ուրեմն Տերը փառավորվի, և թո տիրոջ հոգին բացի բոլորի կուրացած աչքերը, որ դուք այդ տղա վիճակից հոգևոր կատնակեր վիճակից աճեք, չափահասներ դառնաք։ Եբրայեցիների ուղերձում Պողոս ինչ ասում, ժամանակին նայելով ասում ա, դուք արդեն պիտի ուսուցիչներ լինեիք և շատ հոգևոր մանուկների սովորեցնեիք, բայց տարիները անցել դեռ դուք կատնակեր եք, ձեր տարիքն անցել լիլիպուտ գաջաջ եք մարցել, շատերդ էլ մեռեր եք, տեղյակ չեք։ Բերեք ժողովուրդ, մենք են մեղսալի վիճակից հոգնած գնանք հասուն վիճակի, մեկը մեղսալի վիճակը երկարատև եթե մնում ա, դա մահվան ա տանում։ Բերեք իրականից զղջանք, հին մարդ իր գործերով հանենք ու ակնենք նորը, Քրիստոսի մարմնի պես, սրբությամբ և անարատությամբ նորոգված, որտև դա է Աստծո փափագն ու նպատակը, որ քեզ սրբացնող Սուրբ Օքի ատվե, ամեն։ Ելնենք աղոթքի, թեկուս թեման երկար տևեց, բայց իրականից փառավորվի Տերը, որ ազդեցիկ էր, արթնցրող էր, մերցրող չէր, թո Տերը լուսաբանի բոլոր մեր քույրերի եղբայրների աչքերը, որոնք մարմնի մեղքերի մեջ գերի են, որոնք լեզվի անսանդության մեջ գերի են, որոնք որկրամոլության և թմրության մեջ գերի են, որոնք բարկության ու լկտի բարեր արտահայտելու գերի են, տղայ են, մտածեն, որ կա հասունության ճանապարհ, և Պողոս այդ ճանապարհը ցույց տվեց, որ իրանման լկտի, իրանման լեզվի
չարությունով բռնված, մարդասպանությունով բռնված, ապստամբ դահիճը կարողացավ տառապանքի ուղին ասնելով, հին մարդ տանելով Քրիստոս ակնել ու Քրիստոսի նման դառնալ, իմ եւ քո նմանը, որ Պողոսից ավելի քիչ մեղավոր է, Պողոսն ինքն ասում մեղավորների գլուխ եմ, բայց ես ինձ հիմա էլի մեղավորների գլուխ եմ տենում, բայց համեմատական Պողոսի հետ իրականից մենք ավելի քիչ մեղքեր ենք գործել, քան Պողոսը, դրա համար Պողոսին ընտրեց Աստված, ասավ եթե Պողոսը նմանվել է, դու արդեն կարող ես նմանվել, ամեն, նույն Պողոսի ճանապարհը գնալով, հին անելով Քրիստոս ակնելով, կանգնենք աղոթքի։ Սքանչելի ու պաշտելի Տեր, Գովելի հայրավիտենության, Պատիվ մեծություն, օրդություն, պարամանություն քեզ, շնորհակալ ենք քեզանից, որ հույս ես տալիս ամենատեն, շնորհակալ ենք քեզանից, որ օրդորում ես բոլորին, որ վազեն այդ խաչին եղու փշոտ ճանապարհը, որին մարդը հանելով, հոգևոր մանուկ հասակից ազատագրվելով, հասուն դառնան Քրիստոս, ու քեզի ակնելով, քեզի պես խոսենք, քեզի պես գործենք, քեզի պես ծառայենք, հայրավիտենությամբ, խնդրում եմ քեզանից, ներեք հո կույր զավակների մեղքերը, ներեք, որովհետև մեղքիրս չի, վարսկանով իմները սպանել, թունավորել, խաբելով դժոխ չեն տանում, արթնացրու Հիսուս, որ կքնանան, և թող կագնեն մերելների միջից, ու Քրիստոս դու անոնց պիտի լուսավորես, և խավարի անպտուղ գործերին թող աղորջը դառնան քո խոսքան արգելով, հապա նրանց հանդիմանեն, որ մեռաստեղից արթնանան, Տերները, որ շատերս կուլ են գնում փառքին, ամոթին, չենք ուզում հալածվել, չենք ուզում արամարվել, չենք ուզում ատվել ու թքվել այն կրոնավոր և մարմնավոր աշխարհի կոմից, որ ատեց, թքեց ու խաչեց քեզի, ները մենք հպարտ փառասերներ ենք, և ասկե հետո քո հոգիով լեցուր, որ մենք քու գառներին փրկելուց անգամ մեր կյանքը չխնայենք, որովհետև դու մեռար, որ մենք ապրենք, բայց մենք չենք ուզում մեռնել, որ մեր հարազատները չապրեն, ները գույրենք, և Աստված պաշտությունը սխալ ենք հասկացել, ասկե հետո օրհն է, որ անգամ մեկ հոգի փրկելու համար, ինչպես Ստեփանոսը վկայեց, իր ժիր վկայությունը տալով հոգին ավանդեց, բայց ծնեց մի Պողոս, որ միլիոնների, հազարների երկինք մտցնելու մի գործիք դարձավ քեզանով, գույրերի աչքերը բացեց քեզանով, խավարազներին լուսավորեց, և սատանայի խապկանք կրոնից, որոնք ճշմարտության կերպարանք ունեն, բայց անոր զորությունը ուրացած են, դեպի լույսին բերեց, փառք հավիտենության հորը, որդու Հիսուսի անունովը, ամեն.